Համոզում են։ Միայն այն քահանաներին, որոնց, այո, այո, ինքը ոչ թե համոզում, այլ ասում են։ Հա, համոզել չէ։ Ուրեմն ոչ թե համոզում են, ժողովրդի մեջ, ապրես, ապրես, ճիշտ ես ասում։ Հիմա մարդ եկել է, ուզում է մտցնի այդ հոգևոր Ով այդ մեր մարդը։ վարչապետը։ Ձեր վարչապետը այդ մարդը չի։ Մարդը հոգևոր կյանքը Դու չես տեսել, մեր ժողովուրդը տեսել է։ Միշտ ենք տեսել։ Մենք ձեզ փողը մեզ, Իմ ծուխը էստեղ է, բայց ծուխը Ծուխը ձեզ փողը մեզ։ Դուք ետ եկել եք։ Հանգիստ։ Դրա համար պետք է հոգևոր կյանքը արմատախիլ արվի։ Նզովյալ, գնա այն կողմ։ Նզովյալ։ Ո՞վ է նզովյալ։ Կգնաս կտենաս հերթով ոնց է թաղում հարազատներից, գնա։ Գոռը, ումն են թաղում։ Գնա կտեսնես։ Գնա նզովյալ։ 50 հազարնոց թաղում անող։ Գնա ստեղից։ Գնա ստեղից։ 50 հազարնոց թաղում անող։ Ապա ցույց։ 100 հազարով կնուք քարողներ, արա, դուք էդ եք։ Ինչ ոստիկանություն դուք քեզի տանի առաջին, արա։ Հանգիստ մի հատ։ Առաջինը դու քեզի քեզ տանի։ Գնա ստեղից։ Կեղտոտ մեկ, ամենակեղտոտ նրանց Գնա ստեղից։ Տեր Նշան, դուք նաև նշել էիք, որ պատարական Հարիցալ։ Դուք տեսնաք հոգևորականների, հոգևորականի վրա էր հարձակում, հետո մեր։ Հավաքեք դրան, դրա մեղքը դուք եք լրիվ կործանվելու։ Մենք աշխարհական ենք, բայց եկեղեցական ենք։ Ուրեմն բարի, Հիսուսը մտավ տաճարը ու նրանք ովքեր պղծել են հանես դուրս, գնա։ Դու ես եկել այստեղ, սա իմ տունն է։ Դու ես մտել այդտեղ։ Հայ ժողովրդի առաքելական եկեղեցի։ Բարև քեզ առաքելական։ Աստված թող բերի քո դեմը։ Դուք չփորձեք ստեղ հարցազրույց տալ։ Դավաճան։ Գնա այստեղից։ Դավաճան։ Գնա այստեղից։ Կկանչեք դեռ թաղումից ձերոնց։ Տեր Նշան, Անունդ մի տուր։ Անունդ մի տուր։ Տեր Նշան, դուք նաև նշել էիք,